Թե ես չեմ, դու ես, ասա։ Լավ ընկեր ուրախության կախաչափում, թե տխրության, է։ Կոշիկի ու ծաղիկի նորը, ընկերոջ հինը։ Այսօր ընկերոջս հետ ենք հաց սարքում, արեք։ Արեք, բա։ Եթե ձեզի բաժինը ասե թաց փետ չորի փոխարեն, հոգ չէ, ընդամենը 2000 դոլարով դուք կարող եք կպցնել այդ կրակը։ Խնդրեմ։ Իսկ կյանքում ամեն ինչ իր լուծումը ունի։ Ուղղակի 2000 դոլար ա պետք։ Ես հասկացել եմ, ընկերոջ երկու տեսակ կա։ Մի ընկերը էնի ա, որ հետդ ամեն տեղ կգա, հետդ ամեն ինչ կփորձի, էն մի տեսակն էլ, էն որ կյանքում ոչ մի բան չի փորձե, քեզ էլ ասում ա, «Գա գործ չունես, իտի չլնող բան ա»։ Մոռացի մտքիցդ խան։ Ու ընձնից քեզի խորհուրդ, այտենց ընկերներից հեռու մնա։ Ու եթե անգամ քո մտքին չկա դու քո ընկերոջը փորձես, հանգիստ էլի, ժամանակը փորձում ա։ Մինչև ժամանակը ընկերոջը կփորձի, արի իրար հետ ճախրենք, լնայինք, ինչ սիրուն ա մեր Հայաստանը։ Դե ասա, ինչ է պետք լավ ընկեր ունենալու համար, հե, Ամո։ Խիղճ։ Առաջինը լավ ընկեր ունենալու համար պետք է լավ ընկեր լինել։ Դու պետք է առաջինը քեզի հավատարիմ լինես, քո պրինցիպներին, քո որոշումներին, հետո նոր քո ընկերոջ հավատարմության մասին խոսաս։ Բերանս վառավ։ Տա քեզ արեմ։ Ձեթը շատ ա։ Եւ ալլաս դու թոռներին։ Անջատեք տեսախցիկները, վերջ։